Կոչեմանը պատեհպահի կողք քննարկել, շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Որենք համազանագիրը վավերացնելու մասին։ Ասվեք հարցրեք։ Գրանցված պատգամավորներ չկան, պարոն Ղազարյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Ոչ, ոչ, չի գրանցվել, հաշի տվել։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, պարոն Ղազարյան, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Պարոն Վարդանյան, ինչի, կողմ 70 դեմ 1 ձեռնպատ 19-ը, որոշումն ընդունվել է, Ես որենքին կողմ եմ, բայց ուրայանին եմ, դրամատ եմ։ Այսին